Բարև ձեզ բարեկամներ, բաց թվին ողջունում եմ իր բոլոր երկրպագուներին, բոլոր նրանց, ովքեր նորից դիտում են մեր ծրագիրը. Սիրելի բարեկամներ, մենք շաբաթօրը գիտեք, ավանդույթի համաձայն պարբերաբար զրուցում ենք մեր հայտնի քաղաքական տնտեսական ներլուծաբան Ներսես Վիրապյանի հետ. Պարոն Վիրապյան, բարև ձեզ. Ուրախ եմ, որ նորից մեր տաղավարում եք, տեսնում եք, խառը իրավիճակ է աշխարհում, պարզվում է երկրաշարժեր, պատերազմներ, էլ չգիտես, մի լավ բան չկա, որ… Քաղաքական տեկտոնիկ շարժումներ, ամեն ինչ… Սպասում եք նման վիճակի։ Ես դեռ 2015 թվականին, երբ դեռ ամեն ինչ թվում է, թե խաղաղ էր, հանգիստ էր, մարդիկ կան, որոնց հանգել եմ, ասել եմ, տղաներ, չեք հասկանում, որ աշխարհում սկսվում է մանավանդ մերձավոր և միջին արևելքում, սկսվում է բուռն եռացող պրոցեսներ, չեք հասկանում, ու հարց էի տալիս այն ժամանակ, Հայաստանը ինչ տեղեկություն կա, մենք ինչ աստիճանի ենք զինված, ինչ ժամանակակից զենք ունենք, և արդյոք մենք պատրաստ ենք այս սպասվող տեկտոնիկ իսկապես փոփոխություններին, ինչ-որ ձևով մասնակցել, որ ոչ միայն ոտատակ չլնել, այլ նաև օգտվել այդ փոփոխություններից, որովհետև պարզ երևում էր, որ աշխարհը վերափոխվելու ճանապարհին է։ Մարդիկ կան, որոնք վկայություն անգամ կտան, որ ես այդ թեման բարձրացրել եմ դեռ 2015 թվականին։ Այսօր ես սպասում էի, ես գիտեի, ընթացներ ցույց տալիս։ Այո, զարգացումների, ոչ ընթացների։ Դե իհարկե ամեն ինչ կարելի է այսպես կնխատեսել, բայց որ նման, ասենք, բուռը, նաև երկրաշարժերով… Երկրաշարժը չենք կարող կանխատեսել, դա բացարձակապես, դա բնության պատիժն ասենք, թե բնության վերաբերմունքն ասենք իր նկատմամբ, մարդիկ շատ են փոխել բնությունը, փորձում են փոխել, այդքան մասշտաբային նավթի և գազի արդյունահանումը, դա չէ, որ դատարկ տարածքներ են առաջանում, այնտեղ շարժումներ պիտի լինեն, դատարկ տեղը պիտի լցվի, չէ, ինչ-որ ձևով։ Այո, սկսենք ուրեմն երկրաշարժերից, միգուցե Թուրքիայում, Սիրիայում… Ողբերգություն է, ողբերգություն է, ընդ որում Թուրքիայում ըստ պաշտոնական տվյալների արդեն 15,000-ի չափ 3 երեկոյաներ, չգիտեմ մինչև հիմա ինչքան կավելանա, դա ինձ թվում է շատ ավելի շատ կլինի զոհերի թիվը, քան մեր 1988-ի երկրաշարժի, որովհետև մեր երկրաշարժի տարածքը ընդգրկվում էր ոչ այդքան մեծ տարածք, իսկ այստեղ ահռելի տարածքներ են ընդգրկվում և բավականին մարդաշատ, բավականին մեծ քաղաքներ են ավերվել, զոհերի քանակը շատ կլինի։ Սիրիան, քանի որ մենք մի առանձնահատուկ վերաբերմունք ունենք Սիրիա պետության նկատմամբ, որովհետև ժամանակին նրանք մեր եղեռնի օրերին մեր տարհանված մարդկանց տիրություն արեցին, տանիք տվեցին, կերակուր տվեցին, փրկեցին հազարավոր հայերի և երկար տարիներ մեր հայ համայնքը բավականին մեծ համայնք կար Սիրիայում, որը այժմ էլ կա, և մենք Սիրիայի արաբ բնակչության հետ ջերմ եղբայրական հարաբերություններ ենք ունեցել։ Խնդրում եմ չմոռանաք, որ 1988-ի եղեռնի ժամանակ 6000… 88-ի եղեռնի, թե երկրաշարժի ժամանակ, 88-ի երկրաշարժի ժամանակ այն ժամանակվա պրեզիդենտը, ներկայիս պրեզիդենտի հայրը Հաֆեզ Ասադը, 6000 տոննա ծորեն ուղարկեց Հայաստան, Թուրքիայով ուղարկեց մտան Հայաստան, և դա մեծ օգնություն էր այդ պահին, որովհետև արդեն Հայաստանը գտնվում էր բլոկադայի պայմաններում, չնայած դեռ գոյություն ուներ Սովետական Միությունը, չնայած դեռ արվում էր մասշտաբային կենտրոնական կառավարում այդ պրոցեսների, Հաֆեզ Ասադը նվեր արեց սիրական պետության կողմից Հայաստանին, խնդրում եմ դա երբեք չմոռանալ։ Այո,
Մի այլ հարց, մի այլ հարց։ Դե ես եթե սկսեցինք շարունակենք։ Մեր փրկարարների աշխատանքը դա Սիրիայի տարածքում դա գովելի է, դա անհրաժեշտ է, դա մենք պարտավոր ենք։ Բայց շատ ծիծաղելի եւ զարմանալի է, որ մեր կառավարություն կոչվածը ճակերտների մեջ, ասենք, որտեղ արդեն այս կառավարությունը դա կառավարություն չի, այլ ընդամենը ինչ որ մարդկանց խումբ է, որոնք նստած են ինչ որ աթոռների եւ ինչ անհասկանալի քայլեր են անում։ 27 հոգի մեր հայ փրկարարներ են ուղարկել Թուրքիա։ Ինձ մի հարց է հետաքրքրում։ Չեմ ուզում քննարկել, որ մենք քրիստոնյա ենք, պիտի օգնենք։ Ոչ, մենք քրիստոնյա այնքանով պիտի քրիստոնյա լինենք, ինչքան որ մեզ են վերաբերում։ Էրդողանը ոչ մի բառով չանդրադարձավ, որ Հայաստանը նախ խոսքով է ցավակցել, նաև ուղարկել է փրկարարներ, որպեսզի մարդկանց փրկեն։ Եթե դուք ինչ երաշխիք ունեք, որ այդ 27 փրկարարներին վաղը չեն դնի այն մեր սպայի նման մորթ են քցեն մի կողմ, որովհետև նրանք հայ են։ Դուք այդ երաշխիքը ունեք, ձեզ ինչ որ մեկ այդ երաշխիքը տվել է, եւ դրան գումարած քանի ինչքան ժամանակը, քանի շաբաթ առաջ էր Պարսկաստանում մեր հարևան տարածքներում Խոյի այդ Մակուի շրջաններում էլի բավականին մեծ երկրաշարժ եղավ, եւ մեր կառավարությունը բառ անգամ չգտավ այդ մարդկանց ցավակցելու։ Այդ ինչպես հասկանանք, այդ ինչ անհասկանալի վերաբերմունք է։ Ի վերջո պարսիկ ազգը մեր գենետիկորեն մեր եղբայր ազգն է։ Մենք գեներով ենք կապված այդ ազգին, մենք էլ ենք արիացիներ, պարսիկներն են արիացիներ։ Այդ ինչի դու քո եղբայր ազգին չես ցավակցում, սիրտդ չի ցավում եւ չես էլ նույնիսկ առաջարկում, որ փրկարարներ ուղարկես, իսկ դրանց Թուրքին, որի նպատակը հայերին մորթելն է, Հայաստանը վերացնելն է, դու փրկարար ես ուղարկում։ Տեսեք, մենք քրիստոնյա ազգ ենք։ Դա քրիստոնեություն չի, դա ողորմելիություն է։ Այն էլ այն Էրդողանին, որը բառացի հայտարարելա, ներկա Հայաստանի հայերը մեր յաթաղանի 15 թվի մորթածների մսի կտորներն են կպած, որը պիտի մաքրել եւ յաթաղանը փայլուն դնել մի կողմ։ Այսինքն պիտի բոլորին վերացնել։ Եվ դու հիմա դնում ես մեր տղաներին, ուղարկում ես, որ ինչ անեն։ Ինչ անեն այնտեղ։ Հենա նրանց եղբայր ռուսները ուղարկել են, 3 ինքնաթիռ ուղարկել են, թող աշխատեն։ Այո։ Եվ շատ կարևոր մի գաղափար եմ ուզում ասել։ Զոհեր կան։ Մենք էլ զոհեր ունեինք։ Ինչպես իրենք են վերաբերում, այնպես էլ մենք պիտի վերաբերենք։ Եվ ի վերջո եկեք, եթե բարոյականության ենք անդրադառնում, ուրեմն եկեք անդրադառնանք նաև 5 տակարանի բարոյականությունը, ակնդական, ատամնդատաման։ Ինձ ավելի մոտիկ է այդ բարոյականությունը։ Ոչ թե կեղծ քրիստոնեական, հայ մեզ մի ապտակ, մի այդիտ ապտակեցին, մյուսն էլ դեմ տուն, ոչ, մոռացեք դրա մասին, մենք դեմ տալու ոչինչ չունենք, չնայած որոշները իրենց պարմնի տարբեր մասերը դեմ են տալիս, որպեսզի իրենց ինչ-ինչ մասնավոր հարցերը առաջ քաշեն, լուծեն, այսքանը կասեմ։ Պարոն Վիրաբյան, ես պիտի ասեմ, որ չնայած ամեն ինչի, իհարկե զգացվում է, որ իրավիճակը տարածաշրջանում լարվում է։ Իսկ Եվրոխորհուրդն էլ ընդամենը մեկ օր առաջ հայտարարեց, որ դատապարտում է Ադրբեջանը և պահանջում, որ նա անհապաղ զորքերը դուրս բերի Հայաստանի տարածքից։ Բայց Ալիևը ինչպես… Էդ դուրս բերի, եթե լսում է, եթե բանի տեղը… Ալիևը իրեն դրել է, իհարկե, ժողովրդական լեզվով ասած, չլանգի տեղ և անում էին ինչ ուզում է։ Սիրելիս, Ալիևը շլանգի տեղ չի դրել։ Ալիևը թքած ունի Եվրոխորհրդի վրա, որովհետև նա էլ է հասկանում, ինչպես ժամանակին ասում էր Յոսիֆ Վիսարիոնովիչը, Հռոմի պապը քանի դիվիզիա ունի։ 0։ Եվրոխորհուրդը քանի դիվիզիա ունի։ 0։ Եվրոխորհուրդը ուշ չի։ Դա դատարկապորտների և դատարկաբանության մի ամբիոն է, ուրիշ ոչինչ։ Ինչ ուզում են, թող ասեն։ Ռուսերեն արտահայտություն կա, Վասկա, слушает, да ест.
Ալիևն էլ անում է դա։ Ալիևին պետք է գին այն ծուր քթին մի հատ դագանակը հասցնես, որ սուսուփուս օջը քաշի գնա։ Այլ ճանապարհ այդ մարդկանց հետ խոսելու, գործելու չկա։ Խոսելու կարիք էլ չկա։ Դագանակը գլխին եւ հետևից էլ քացով քամագին, վերջ։ Մանավանդ հիմա շատ կարևոր Աստված, վերևը Աստված կա։ Եվ այս այսօրվա իրողությունը դա Աստծո պատիժներ թուրքերին եւ Աստծո օգնություններ հայերին։ Չմոռանանք, որ մենք ենք Աստծո ընտրյալ ազգը։ Եթե մենք Աստծո ընտրյալ ազգը չլինեինք, այս հազարավոր տարիների ընթացքում վաղուց ոտնատակ տրված կլինեինք։ Բայց մենք ենք Աստծո ընտրյալ ազգը եւ ոչ թե որպես քրիստոնյա ազգ, այլ ընդհանրապես մենք ենք մարդկության, քաղաքակրթության հիմքը եւ Աստծո հետ կապը մենք ունենք։ Ոչ թե մնացած այլ հայտարարվող անհասկանալի ազգերը։ Եվ հիմա Աստված մեզ տվել է այն հնարավորությունը, որ պիտի օգտվել այս պահին Թուրքիայի մեջքը կոտրված է, օր-օրի ավելի է վատանալու, տնտեսությունը լրիվ փլուզվելու է, դրա հետևանքով էլ այս արևելյան ծաղրածուր ղումարբազի մեջքը կկոտրվի, եւ սա մեզ համար հնարավորություն է տալիս հիմա ամենաարագ տեմպերով ոտքի կանգնել, գլուխ բարձրացնել։ Դրա համար ինչ է անհրաժեշտ, նորմալ պետական մտածողություն ունեցող կառավարություն։ Այս թուրքահպատակները ոչինչ չեն անի, նրանք չեն ցանկանում եւ չեն կարողանել։ Օրով առաջ պիտի վերացնել սրանց իշխանությունը, ռադները քաշեն գնան, մենք կանգնեցնենք իշխանության գլուխ եւ կառավարենք մեր հողը, մեր պետությունը, այնպես ինչպես մեզ մեր նախնիներն են հաղորդել եւ սովորեցրել։ Այո, իհարկե։ Դե եղերդ էս աջողորդը պիտի կարողանա մեջքը դզել եւ գնալ առաջ։ Վաղուց պիտի մեջքը դզած շատկաց լինեինք, շատ վաղուց։ Նորից եմ կրկնում, մեջներիցս պիտի հանել պարտվողականության, այդ մազոխիզմի ուժվածի հոգեբանությունը, այդ լացուկոծը, որ մեզ կոտորել են, մենք ողբել լացուկոծանող, մենք տուժած ազգ, մենք տուժած ենք, ինչ ենք անցել, գնացել, մենք այսօր պիտի գլուխներս բարձրացնենք, մեր հայացներից պիտի կայծակներ մեր աչքերից դրդնեն դեպի թշնամիները եւ պիտի բոլորին ռադանել մեր հողի վրայից։ Բոլորին իմ արած այդ քայլը, ընդ որում նշում եմ, նորից եմ կրկնում, հետ սովետական շրջանի Հայաստանում մեր կազմակերպությունը, ես որպես ղեկավար, միակ անձն եմ, միակ կազմակերպությունն է, որը քայլ է կատարել, գործ է արել, դատարկաբանությամբ չի զբաղվել, բաժակաճառ չի ասել, քայլ է կատարել, դիմել ենք, պահանջում ենք, որ շտաբ օր առաջ չեղարկեն Կարսի պայմանագիրը։ Դա մեզ տալիս է իրավական այնպիսի ազատություն, այնպիսի հիմքեր, որ դրանից հետո բոլոր հարցերը իրենց ընթացքի մեջ, ընդ որում Սարից իջնող բանի ձնաթմբի նման ավելանալով, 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 հզորանալով կբերի, կհասցնի մեր հայրենիքի ազատագրմանը, որ մենք կարողանանք մեր հողի վրա, մեր երկիրը կառուցել։ Ուրիշի հողը չենք ուզում, մերն ենք ուզում, միայն մերը։ Եվ դրա ճանապարհը Կարսի պայմանագիրը առաջին հերթին չեղարկելն է, որպեսզի թոթափենք բոլոր տեսակի շղթաները, իրավական, ինչ որտեղ ասենք սովորույթի ուժ դառած, որ մեզ ռուսը չի թողնում, մեզ ամերիկան չի թողնում, չթողնողին չենք նայելու, մենք որոշելու ենք, մենք էլ պիտի անենք։ Իդեպ, ձեր ուղարկած տաբակներին ընթաց տրվել է։ Ես 3 երեկոյան ստացել եմ էլեկտրոնային նամակ արտաքին գործերի մինիստրության կողմից։ Ահա։ Հետաքրքիր է։ Ես արտաքին գործերի մինիստրություն չէի դիմել։ Ես նույնիսկ չհասցրեցի մինչև գալ, մտածում էի զանգել, հետո որոշեցի թողնել 1-2 օր հետո։
ես չեմ էլ զանգել, որպեսզի ճշտեմ, որ կազմակերպությունն է իջեցրել արտաքին գործերի մինիստրությանը, որովհետև գրված էր, որ մենք ամսի 8-ին ստացել ենք ձեր նամակը, այնտեղ գրված մտքերին եւ առաջարկություններին, մտքերը եւ առաջարկությունները ընդունել ենք ի գիտություն։ Եղբայր, ես նախ ձեզ չեմ դիմել։ Երկրորդն էլ ես դիմել եմ, ում որ դիմել եմ, այնտեղ գրել եմ, խնդրում եմ պատասխանել ինձ հետեւյալ հասցեներով։ Ինձ պատասխան ուղարկեք, ոչ թե ռուսներն ասում են ad football-իված, ոչ թե տշեք գցեք արտաքին գործերի մինիստրության վրա։ Եթե նրանք ինձ պատասխանը կտան, շատ բարի, կնայենք ինչ են պատասխանում, դրանից հետո արդեն մեր վերաբերմունքը ցույց կտանք։ Առաջին արձագանքը արտաքին գործերի մինիստրությունից, որ նրանք ընդունել են ի գիտություն։ Շատ լավ, դե կարդացեք, տեսեք ինչ է գրված, եթե խելքն է չի հասնում, պատրաստ եմ բացատրություն տալ։ Եթե այդքան խելք չունեք, որ ժամանակին դուք ինքներդ դա անեիք, պարոնայք։ 30-32 տարի գոյություն ունեիք, անեիք։ Այո։ Այսինքն հույս կա, որ սայլը տեղից կշարժվի։ Գարբաչովի ասած պրոցես պաշոլ։ Ահա։ Չէ, սայլը գիտեք ինչ։ Թող մենք ես որպես հասարակական կազմակերպության ղեկավար պետական բոլոր օրենքներին համապատասխան, իրենց հարգելով, չնայած հարգանքի արժանին դեռ մարդ չեմ տեսնում, դիմել եմ ըստ գործող օրենսդրության, որպեսզի կատարվեն այդ քայլերը, որոնք անհրաժեշտ են մեր պետության հետագա գոյատևման համար։ Տեսնենք ինչ ռեակցիա կտան, ըստ այդմ կլինի մեր պատասխանը։ Պետք լինի դատարան կտանք, ինչ, ոչ մի պրոբլեմ չկա։ Ռուսաստանում էլ նույն ձևով Ռուսաստանի հայ համայնքի որոշ գործիչներ նույն ճանապարհով են գնացել։ Նրանք էլ դիմել էին պրեզիդենտին, ստացել էին պատասխան, դիմել էին դատարան եւ այլն եւ այլն։ Օրը կգա բարին հետը։ Հիմա չեմ ուզում ինչ որ ենթադրություններ եւ կանխագուշակումներ անել, տեսնենք ինչպես իրենց կպահան, այնպես էլ մենք։ Դե իհարկե շատ կարևոր թեմա է կարծանքում, բայց ցավոք շատ դանդաղ է դերից այլ շարժում։ Գիտեք ինչ կա։ Ես այսօր երեք ինֆորմացիա ստացա, որ որոշել են Երևանի ավականու արտահերթ ընտրությունները անցկացնել, չսպասել մինչև սեպտեմբեր, որպեսզի իրենց սիրելի տեխնացուին անցկացնեն։ Այս իշխանությունները նկատի ունեք։ ԿՊ-ն։ Այո, ԿՊ-ն, իշխանությունները։ Այս մարդիկ այնքան հեռու են մնացել օբյեկտիվ, ռեալ կյանքից, նրանք չեն էլ հասկանում, որ ախր մինչև այդ ընտրությունները իրենք չեն լինելու։ Չեն լինելու, մինչև հունիս ամիսը այս իշխանությունը չի լինելու։ Պապիս ասած, մկան ծակը 1000 թումանով են գնալու բռնեն, որ թաքնվեն, որ իրանց չսատկացնեն։ Պիտի անընդհատ հայկական հերոստատեսությամբ ցույց տան, թե ամերիկացիները ինչպես էին փախչում Աֆղանստանից, այդ ինքնաթիռներից ինչպես էին աֆղանական կոլաբորացիոնիստները, որոնք աշխատում էին ամերիկացիների հետ եւ գիտեին, որ իրենց մորթելու են եկողները, ինչպես էին ակներից կպած, հետո օթից ընկնում էին ներքև եւ շանսատակ լինում իրենց ազգի դավաճանները։ Այդ կադրերը պիտի անընդհատ պտտեն հայկական հերոստատեսությամբ, որ սրանք հասկանան իրենց վերջն է դա լինելու։ Ինչ ընտրություններ են էլ ժամկետից շուտ։ Դուք մտածեք ինչ անեք, որ նորմալ ձևով առանց ձեր կյանքը վտանգելու, առանց խայտառակ, չնայած խայտառակ եղած եք, արդեն իշխանությունը տակ այն մարդկանց, ովքեր պատրաստ են այդ ծանր, ձեր սարքած, սարսափելի, շիլափլավի պայմաններում վերականգնել այս պետությունը։ Հասարակ մի օրինակ ասեմ, ավելի մեծ բոլորը, ասում են, դավաճան են, հողատու են, դա մի կողմ, բայց դուք չեք տեսնում, 11 միլիարդ է դարել Հայաստանի պետական պարտքը, դրանց ուտում են այդ փողերը, երբ որ իշխանության եկան, ընդամենը 6 միլիարդ էր, չէ, թե 5, 6 էր, 5 միլիարդով ավելացրել են այս 5 տարում,
Եվ այդ փողերը կերել են պարզապես, ոչ մի արդյունք չկա այդ փողերի, կերել են եւ դա թողել են մեր վրա, մենք ենք ովքեր գալու է իշխանության, մենք պետք է այդ պարտքերը փակենք։ Այսրի կայության մի ամենամեծ արտահայտիչ ձևը ինչպես կարելի է դնել եւ այդպես քո պետությունը, քո ժողովրդին, մենք ասելով ես հայ ժողովրդին, Հայաստանի ազգաբնակչությանն եմ ի նկատի ունեմ, որ մեր ժողովրդի հարկերը պիտի հավաքվեն եւ պիտի վճարվեն այդ պարտքերը։ Ավելի մեծ սրիկայություն հայ ազգի նկատմամբ որևէ մեկը կարող էր մտածել եւ անել։ Նախկինների անուն են տարած, բայց նախկինները ընդամենը 30 տարվա մեջ, 25 տարվա մեջ 6 միլիարդ էին հավաքել, 25 տարում հավաքեցին եւս 5 միլիարդ դոլար պարտք։ Այո, ցավալի փաստ, որը միշտ կարելի է իհարկե չմոռանալ։ Սրանց հետ պիտի փաստերի, թվերի, դա փաստաթղթերի լեզվով խոսել։ Փաստ, դիմել ենք, պարոնայք, դուք պարտավոր եք, չեղարկել Կարսի պայմանագիրը, որտեղ ոչ մի բացատրություն ես չեմ կարող ընդունել, որ նրանք ասեն, չէ, մենք հիմա չենք կարող չեղարկել, չեմ կարող տեսնել։ Պատերազմը գնում է, նոր պատերազմ չեն բերի գլխներիդ։ Թուրքիայից եք վախերում, Թուրքիայի մեջքը կոտրված է, դե եկեք առիթը, առիթը ամենալավ առիթն է, չեղարկենք այդ այլասերված, փաստաթուղթել չեմ ուզում ասեմ, այլասերված կապերը, որ բերել են, կապել են հայ ժողովրդի ձեռք ու ոտքը, չեղարկենք եւ սկսենք արդեն նորմալ երկիր կառուցել։ Եվ մեր հողի վրայից երկաթե ցախավելով սրբենք եւ ռադանենք բոլոր տեսակի կեղտիկը, սուտը, ստորությունը, սրիկայությունը, այլ երկ չկա, անդունդի եզրին ենք կանգնած։ Պարոն Վիրաբյան, փաստորեն մեկ ամսից ավել է փակ է Բերձորի միջանցքը եւ 120 000 արցախցիներ գտնվում են դաժան բլոկադայի պայմաններում են փաստորեն գոյատևում։ Սա տեսնում է, կատարվում է ամեն ինչ աշխարհի մարդկության աչքի առջև։ Աչքի առջև, այո։ Եվ ոչ ոք, այսպես ասած, սա ցույց է տալիս, թե ինչպիսին է Եվրոպան, ինչպիսին են չակերտավոր ասած այդ քաղաքակիրթ երկրները, որոնք նույն ձևով էլ նայում էին 15 թվին, երբ որ մորթում էին հայերին։ Մի մոռացեք, նույն իրավիճակի կրկնությունն է։ Էլ չեմ ասում, որ նաև նորից աշխարհի աչքի առաջ այն գինեկոլոգը ինչի պիտի դառնա քաղաքաբանի, Եվրոպայի ղեկավար, այդ Ֆոն դեր Լայենը գալիս պայմանագիրը կնքում, եղբայրանում է այդ վիժվածքի հետ, որը մարդասպան է, մինչև արմունկները, թևերը արյան մեջ են թաթախված, դրանց հետ պայմանագիր են կնքում եւ գազի ու նավթի խնդիր, վերջ։ Գազը տվեցին, ուրեմն Ալիևը դարավ իրենց համար պուպուշ բարեկամ։ Պատերազմի ժամանակ մի հատ փորձ չարեցին այդ գազամուղների եւ այդ գազամուղի նավթամուղի ուղությամբ մի հատ հրթիռ ուղարկեին։ Դա դնեիք, քանդեիք, որ հիմա այս վիճակը չլներ։ Դրա արդյունքն է, որ աշխատում է, սրանք էլ ասում են, հա շատ լավ է, հայերը հիմար են։ Դե հայերի մասին իհարկե կարող են շատ տարբեր բաներ ասել, բայց այն, որ մենք իսկապես այդպես էլ ոչ մի հրթիռ չուղեցինք այդ գազատարների, նավթամուղների ուղությամբ, փաստ է։ Փաստ է։ Եկեք դրա համար եմ ասում, պիտի փաստերով խոսել ամեն ինչի մասին, փաստերով։ Երբ որ դաշնակները զանգում են Լոնդոնից, ասում են, մենք այսքան տարի այստեղ տքնաջան աշխատում ենք, ի՞նչ է մեզնից ուզում այդ տղան, դեզ էին զանգել, ի՞նչ է ուզում, ի՞նչ է նպատակը։ Բառացի ասում եմ, տղաներ, դուք ունեք պահարաններում, արտահայտություն կա, չէ, պահարաններում կմախներ կան կախած, հնուց մնացած, դուք ունեք բազմաթիվ կմախներ, որը կամաց կամաց իլույս աշխարհ ենք անում, եթե դուք 20 թվական, 18 թվականի ներողություն չդավաճանեիք Բաքվի կոմունային, այսօրը չէինք լինի։ Դուք Բաքվի կոմունան նվիրեցիք թուրքերին եւ անգլիացիներին, ձեր ձեռքով հանձնեցիք Ստեփան Շահումյանին
եւ կոմունարներին հանձնեցիք անգլիացիներին։ Դրանից հետո դուք ուզում եք, որ Ռուսաստանը իր Կովկասում արտակարգ լիազոր կոմիսարի մահապատիժը կազմակերպելու համար ձեր նկատմամբ կունենա դրական վերաբերմունք, որ մինչև հիմա լացուկոծը դրան Լենինը մեր նկատմամբ թշնամաբար էր։ Է չանեիք թշնամություն։ Թշնամության եք գնացել, ստացել եք ձեր պատասխանը։ Լենինի արևը չեմ խնդում, բայց դուք եք առաջին ստորությունը արել, չէ՞։ Եվ ի վերջո Կովկասի փոխարքայի կարգավիճակով էր Շահումյանը, որին սկզբում դուք էիք գնացել եւ առաջարկել ձեր զինվորական օգնությունը, օժանդակությունը։ Եվ դրանից հետո, երբ որ գալիս է պահը, որպես պաշտպան այլևս հանդես չեք գալիս, թողնում փախնում եք, Նուրի Փաշան Գանձակից է հայտնվում Բաքվում, անգլիացիներն էլ Պարսկաստանից գալիս են, եւ Բաքվի Սովետը, այսպես կոչված Բաքվի կոմունան վերանում է։ Ինչու՞։ Բաքուն դարել էր այդ ժամանակ 18 թվի մարտի կոտորածը, որ դուք դաշնակներ արեցիք եւ թուրքերին կոտորեցիք, լավ արեցիք, շնորհակալություն։ Բաքուն դարել էր մաքուր քաղաք։ Բաքվում այդ ժամանակ մնակվում էին մեծամասնությունը հայեր, երկրորդ տեղում ռուսներ եւ մի խումբ բաներ, հրեաներ։ Վերջ, ինչի դուք թույլ տվեցիք, որ այդ ամբողջ հարստությունները, շատ լավ գիտեին, որ Բաքվում ինչ հարստություններ կա, եւ նվեր տվեցիք Անգլիային։ Արդյունքում ինչ ստացաք։ Դավաճանություն 1920 թվականին։ Չխոսենք դրա մասին, փաստա, եկեք պատասխան տվեք։ Այլ բաների մասին դեռ չենք խոսում։ Մենակ այդ հարցում պատասխան տվեք, պարոնայք դաշնակներ, թե դրսում, թե ներսում։ Ախր պիտի ամեն ինչ ի վերջո ճիշտը պիտի հանվի հանրային քննարկման, ոչ թե քննարկման ի գիտություն, ոնց որ իրենք էին գրել նամակի մեջ, ի գիտություն ընդունեցիք։ Ճիշտը պիտի իմանան մարդիկ։ 70 տարի է դրած ղժում են, ճղճղում են խոզի նման, որին չեն հասցրել սատկացնել։ Լենինը մեր հողերը տվեց թուրքերին։ Հրա Լենինը չտվեց այդ հողերը, դուք 20 թվականի դեկտեմբերի 2-ի պայմանագրով տվել էիք թուրքերին, վերջացրել էիք, վերջ։ 9600 փոքր քառակուսի կիլոմետրանոց Հայաստան էր մնացել Երևանի շուրջը։ Դա նույնիսկ Կոտայքի ամբողջ մարզն էլ չի անում հետը։ Մի փոքր հարավից եւ մի փոքր Աբարանի կողմից եւ Կոտայքի մի մասը։ Դուք եք ստորագրել եւ հիմա այդ ստոր Արարատի Սիմոն Վրացյանի անունով Երևանի կենտրոնում, Երևանի սրտում Սիմոն Վրացյանի անվան կենտրոն ունեք դաշնակցական։ Ո՞նց դա կարելի հանդուրժել։ Սիմոն Վրացյանը, որը դեռ դաշնակցական մամուլում է դա հրապարակված, մարտի 15-ին, երբ որ մարտի 16-ին արդեն թուրքերն ու ռուսները Մոսկվայում պայմանագիր ստորագրեցին, մարտի 15-ին դեռ գրում էր Աթաթուրքին, մենք եղբայրներ ենք, եկեք միանանք ռուսի դեմ, որ փրկվենք ռուսի լծից։ Սիմոն Վրացյանի նամակներն են, իրենք են հրապարակել դաշնակները, մտեք ինտերնետում կարդացեք։ Ոնց կարելի, ախր սուտը դուք հողերը տալիս եք, արունը դնում եք, թե ռուսը տվեց։ Ռուսի արևը չեմ խնդում, բայց սուտ մի խոսեք։ Հետո Լենինից բացի այնտեղ կար Տրոցկի, կար Զինովիև, որոնք էս մուսուլմանների ախպերներն էին, մուսուլմանների, որոնք ի վերջո հրեաներ էին, չէ՞ դրանք։ Նույն ինքը Մուստաֆա Քեմալն էլ էր հրեա։ Ինչի՞ չեք ասում Տրոցկին տվեց այդ հողերը, ասում եք Լենինը։ Ինչ կապ ուներ Լենինը դրա հետ։ Լենինը Մոսկվայում նստած, իսկ Տրոցկին Բաքվում էր ֆրֆռում։ Պարոն Վիրաբյան, մի լավ բան ասեք ծրագրի վերջում։ Մի լավ բան այն է, որ մեր շարժումը օր-օրի ավելի ամրապնդվում է։ Ես ժամանակ չի հերիքում բոլոր առաջարկությունները քննարկելու, համագործակցության առաջարկություններ,
իրենց մարդիկ կան, որոնք իրենց ծառայություններն են առաջարկում, որոնք պատրաստ են գալ կանգնել մեր դրոշների տակ։ Ես չեմ ուզում շտապել, բայց մեր քայլերը հաշվարկված են։ Ձեզ եմ ասել, նորից կրկնում եմ մեր բոլոր ունկնդիրներին, մենք սպասում ենք կառավարության պատասխանին, ինչ վերաբերմունք ցույց կտան իմ առաջարկներին, որը պարզ արդեն դրանից հետո կպարզի մարդկանց դեմքը, ով ով է, թուրքահպատակը կգնա մի կողմ, ազգասերը կգնա մի կողմ, Հայաստանի պետության, ես ազգասեր բառնել այդքան չեմ սիրում, որովհետև դա այնքան է շահարկվել, այնպիսի անհասկանալի կազմակերպություններ հայտարարում են, մենք միակն ենք, մենք ազգայինն ենք, մենք ես ենք, մենք են ենք, ժողովուրդ, ազգայինը դա պիտի լինի ձեր հոգում, դա պիտի լինի ձեր գեների մեջ, դա պիտի լինի ձեր դաստիարակվածության, ձեր գիտելիքների, ձեր ստացած ինֆորմացիայի արտահայտման ձևով։ Դուք պիտի լինեք պետականամետ, Հայաստան պետությանը նվիրված, Հայաստան պետության քաղաքացիներ, Հայաստան պետության ծրագրերը իրագործող մարդիկ, այս պիտի լինի պետականամետ։ Մենք գնում ենք այդ ուղղությամբ, մեր շարժումը օր-օրի վրա թափ է առնում, ես եկող շաբաթ երևի կունենամ այդ ուրախ լուրը հաղորդելու հնարավորությունը, մեր նոր գրասենյակը վերջացնում ենք կահավորել, դե մեր երևանյան պայմաններում շատ դժվար է, պլանավորում ես 2 օր, դառնում է 12 օր, ինչև է, ինձ թվում է մինչև մեր հաջորդ հաղորդումը մենք գրասենյակի հարցը կվերջացնենք, բոլորին հասցեն կտրվի և պատրաստ ենք մարդկանց ընդունել բոլոր տեսակի առաջարկներով և դիմումներով, ինչպես և ոնց միով բանև մարդկանց մենք կգրանցենք, կհասկանանք, թե մեր շարժման հոգեկան ինչ տրամադրվածությամբ են մարդիկ գալիս, իհարկե տարբեր մարդիկ կգան, ընտրություն կկատարենք, կհասկանանք ով է, այսինքն լավը այն է, որ մեր շարժումը առաջ է գնում և մենք մեր ուղղորդվածությունը առանց շեղվելու գնում ենք մեր նպատակին։ Եվ դա լինելու է շատ շուտ, մինչև Երևանի ավականում արտահերտ ընտրությունները։ Պարզ է, դե ձեր գործին հաջողություն, ես պիտի ասեմ, որ իհարկե մենք ուրախ կլինենք, որտեղ շատ կարևոր նպատակներ ու ծրագրեր ունեք, ես ձեզ հաջողություն եմ մաղթում և հույս ունեմ, որ հաջորդ շաբաթ իսկապես խոսելու ասելու քիչ բան չի լինի։ Մենք մեր վրա վերցնում ենք տաժանակիր աշխատանքի բեռ և ով դիմում է մեզ, ով ցանկանում է մեզ հետ աշխատել, պիտի հասկանա, որ նրանք առաջին հերթին պիտի ունենան պարտականություններ և պատասխանատվություն, ուրիշ ոչինչ, դրանից հետո նոր, եթե ինչ-որ սպասելիքներ ունեն, նոր մնացած սպասելիքների բավարարում, ոչ մեկին թալան գողություն պաշտոնների վրա տալ չի լինելու, լինելու է աշխատանք, այսա այս աշխատանքն է, կարող ես կատարել, մեր գլխի վրա տեղ ունես, կկատարես, մեծ շնորհակալություն կստանաս, բայց նախ և առաջ պատասխանատվություն և աշխատանք։ Եվ շնորհակալություն։ Խնդրեմ։ Շելի բարեկամներ, քաղաքական տնտեսական վերլուծաբան Ներսես Վիրաբյաններ Բաս TV-ի տաղավարում։ Սպասեք նրան հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։